Բարև ձեզ սիրելի ռադիո լսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք դուք լսում FM 106 եւ 5 հաճախականության վրա կամ դուք լրատվական AM մուլտիմեդիա հարթակում եք եւ դիտում եք Արա Պապյանի Modus Vivendi հաղորդաշարը։ Այսօր առաջի խոսափողի մոտ ես եմ Դավիթ Խումարյանը, որովհետեւ Արա Պապյանը Միացյալ Նահանգներում է գտնվում եւ աշխատում է մեզ հետ ոչ թե տաղավարում, այլ հեռակապի միջոցով։ Բարև ձեզ, բարի լույս ավելի ճիշտ, պարոն Պապյան։ Բարև ձեզ, բարի երեկ։ Պարոն Պապյան, Միացյալ Նահանգներում եք, տեսել եմ Facebook-ով հետևում եմ, որ հանդիպումներ եք ունեցել թե հայ համայնքի հետ, թե դիվանագիտական կորպուսի հետ Միացյալ Նահանգներից։ Ոնց է երևում Միացյալ Նահանգներից մեր խնդիրները եւ հետպատերազմյան Հայաստանը։ Պիտի ասեմ, որ եթե խոսքը գնում է պետական կառույցներին կամ պետական կառույցներին, գրեթե չի երևի։ Իսկ մենք պիտի ցույց տանք, որ իրանք տեսնենք, թե իրենց համար, այսինքն Հայաստանը եւ Արցախի խնդիրը այնքան մանր խնդիր է ամերիկյան, այսպես ասած գլոբալ շահերի մեջ, որ եթե մենք չկարողանանք այն մակարդակի հասցնենք մեր ցավը իրենց ցույց տանք, չի երևա։ Բայց պիտի ասեմ, երբ որ սկսում ես խոսալ, բացատրել եւ այլն, ըմբռնումը կա։ Սկսեմ երևի ավելի շատ իմ այցի առաջին մասով, որ ավելի շատ համայնքային էր եւ Լոս Անջելես էր։ Ես մարտի 16-ից մինչեւ 18-ը եղա Լոս Անջելեսում, որտեղ մի շարք հանդիպումներ ունեցա, այդ մի շարք ասելը քիչ, այսինքն շատ հանդիպումներ, օրական մի քանի հանդիպումներ, համայնքի տարբեր, ես կասեի, հնարավորինս շատ ներկայացուցիչների հետ, տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, կառույցների ներկայացուցիչներ, անհատ անձինք, որոնք կային, եւ այստեղ իմ հանդիպումները ըստ էության երկու մակարդակի վրա է ստացվում ակամայից, մեկը դա իմ բուն նպատակն էր, դա ազգային ժողովրդավարական բևեռի կողմից որպես ներկայացուցիչ, ես խնդիր ունեի այդ բոլոր խեղաթյուրումներն ու կեղծիքները, որ մեր մասին տարածել էին եւ տարածում էին, հիմնականում դա իհարկե արվում է Կրեմլի պատվերով, բայց դրան նաեւ մասնակցում են իհարկե գիտակցաբար կամ անգիտակցաբար, չգիտեմ, դա կյանքը ցույց կտա որոշ հայաստանյան եւ լրատվամիջոցներ եւ գործիչներ, դա այդ հստակեցնելն էր եւ պիտի ասեմ, այդ հանդիպումներից հետո չնչին բացառությամբ, որ ասենք ենթադրենք 200 հոգի մարդ էր հավաքվում, 1 կամ 2 հոգի կարող է մնային իրենց նախկին տեսակետի վրա, իսկ մնացածը ոչ միայն ընդունում էին մեր տեսակետները, այլ որ ոգևորված, այսպես խորապես խանդավառված, լրացնում էին հատուկ, այսպես ձևաթղթեր անդամակցելու կամ կամավորագրվելու ազգային ժողովրդավարական բևեռին, որտեղ իրենք տեսնում են այն ուժը, որը նորից եմ շեշտում եւ իրենց էլ բազմիցս ասվել է, որ դա վերկուսակցական հարթակ է, այդ կառույցի միջոցով ինչ որ ազգային խնդիրներ լուծելու։ Ստացվում էր նաեւ այնպես, որ շատ-շատերը գալիս էին ինձ հետ հանդիպելու որպես Modus Vivendi հետազոտական կենտրոնի ղեկավարը, որտեղ առավելապես ես հայտնի եմ այդպես, նաև ձեր միջոցով, այսինքն Modus Vivendi հաղորդաշարի միջոցով, ես ապշած էի ճիշտն ասած, որ մարդիկ ինչ մանրակրկիտ ուշադրությամբ են լսում, հղումներ են կատարում, ինչ որ հաղորդումների, անգամ տարիներ առաջ հիշում են ձևակերպումներ, բառակապակցություններ, այսինքն որ ինքս ես մոռացել եմ, հիշեցնում են ու ես հիշում եմ, որ այո, այդպես ես մտքեր ասել եմ, քննարկում են հաճախ, հավաքվում են 3-4 հոգի եւ ասենք մի քանի անգամ լսելով իմ տարբեր ելույթներ, հաղորդումներ քննարկում են, եւ պիտի ասեմ, որ բավականին ազդեցություն ունեցել այս տարիների աշխատանքը, միգուցե մենք էլ չենք նկատել, մարդիկ իրենք ասում են, որ մենք շատ բան ենք սովորել ձեր հաղորդումներից, այստեղ մի փոքր գովազդեմ նաեւ բանը լրատվական ռադիոն։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Հա, մարդիկ ասում են, լսում ենք, սովորել ենք, պատկերացումներ ենք փոխել, դե բնական է, մարդկանց մեծ մասը ասում է, դե եթե հայաստանցիներ են, ասում են, դե սովետական դպրոցն ավարտած կամ այս հետ անկախական դպրոցը, որը գիտենք 90-ականներին ընդհանրապես դպրոցել չէր, առանձնապես բան չեն սովորել եւ նաեւ, ասենք, այլընտանքային կամ իրական ճշմարտությունը իմանում են նման հաղորդումներից։ Հա, դա այսինքն դա էլ բավական հաջող էր անցնում։ Եղել են մոտավորապես, չեմ հաշվել, 7-8 արդեն իսկ հեռուստա հաղորդումներ
հաղորդումներ տարբեր ձևաչափերով, այսինքն ես միայն հաղորդավարի հետ, հաղորդավարը ես եւ Հայկ Մարտիրոսյանը մեր ազգային ժողովրդավարական բևեռի մեկ այլ ներկայացուցիչ, որ այս պահին այստեղ գտնվում եղել է հայերեն լեզու, հիմնականում դա հայկական հեռուստաալիքներն էին, բոլոր, այսինքն ինչ որ հնարավոր էր, դա AMGA հեռուստակայանն է, դա USA Armenian-ը, դա Horizon-ն է, այդ երեք հեռուստականները, ինչպես նաև անգլիալեզու մի այսպես ռադիո հեռուստատեսություն կա, ավելի շատ այդ ձեր ֆորմատի նման, որը առցանց հեռարձակ անգլերենով 15 րոպե խոսակցություն կար, այս բոլորը դրված են իմեջերում, համացանցում կա, մարդիկ կարող են նայել, հիմնական ինչն է, ուզում են հասկանան ինչ կատարվեց Հայաստանի հետ, որը ինչ պետք է անել, պիտի ասեմ, որ մարդիկ շատ օտրված էին եւ այն ըստ էության, ինչպես մենք Ես էլ դրա մասին էի ուզում ձեզ հարցնեի, պարոն Պապյան, ինչ վիճակում է համայնքը ընդհանուր, այսինքն այն հոգեկան տրավմաները, որ Հայաստանում ապրող հայերն են ապրել, մեզ հասկանալի է, որովհետև մենք ստեղ ենք։ Ինչ վիճակում են այն մարդիկ, որոնք որ մեզ հետ երկար անհանգիստ են հայրենիքի համար ու հիմա տեսնում են, թե ինչ վիճակում է երկիրը։ Ինչ են ասում այդ մարդիկ, ինչ ցանկություն իրանք ունեն։ Ուրեմն անհանգստություն է բնականաբար, մեծ անհանգստություն եւ անորոշություն, նաեւ հիասթափություն, մասնավորապես ահավոր ծանր է ազդել իշխանության սուտասանությունը եւ որը հստակ չի նկարագրել իրավիճակը, խանդավառել է եւ կտրուկ, այսինքն գիտեք, ասենք ինչպես օրինակ տաքացած ապակու վրա, ասենք սառը ջուրը լցնես եւ ճաքերա տվել, այդպես մարդկանց հոգին է, իրանք շատ տաքացել են ոգևորվել այդ խնդիրը կա։ Մյուսը հիասթափության մյուս պատճառը դա Հայաստան հիմնադրամն է, որ մարդիկ համարում են, որ իրենց փողերը կերան եւ այդ առումով բոլոր այն փորձերը ավելի շատ ջանք էր պահանջվում, քան սովորաբար մարդկանց համոզելու, որ գիտեք, մենք էլ ասում ենք, հասկանալի է, ձեր 100 միլիոնն են կերել, մեր էլ 100 միլիարդն են կերել այս 30 տարվա ընթացքում, բայց մենք երես չենք թեքում եւ կոչ ենք անում երես չթեքել հայրենիքից, որտեղ այն զինվորը, որին աջակցություն պիտի լինի, կամ այն ընտանիքը, որին աջակցություն պիտի լինի, կամ այն ծրագրերը, որ աջակցություններ պիտի լինեն, ի վերջո մեղավոր չեն իշխանության կատարած հանցագործությունների համար, լինի ներկայիս, լինի նախկին, եւ կարծեք թե արձագանքը կա, ասեմ, որ մի շեշտադրում ենք անում, բավականին այսպես ասած, կարծում ենք ճիշտ հետաքրքիր, դա այն է, որ ձեր ներդրումները պիտի լինեն պետականաշինության մեջ, այն որ ոչ ամերիկացիք ասում են nation building։ Եթե դուք շարունակեք այդ ներդրումները անել ինչ որ կոյուղագծերի եւ ջրամուկների մեջ, ի վերջո դա կարող է վերջանա անստի թշնամուն, այսինքն պետականաշինություն առաջին հերթին պետք է կերտել հայոց պետականություն, ճիշտ, արդար, ազգային խնդիրներ լուծող պետականության ամրապնդման համար այդ ներդրումները այդ ոլորտում պիտի արվի, առաջնային ոլորտում։ Սա նոր ուղերձ է Սփյուռքին, ընդհանրապես այդ ուղերձը չի արվել, մշտապես ասում եմ, Սփյուռքը դիտարկվել է որոշ, այսպես ասանք, պետության աջակից, պետության կենցաղային խնդիրները լուծել։ Մենք գնում ենք այլ մակարդակի, կենցաղից վեր ենք վարձանում, գնում ենք պետականաշինություն, որտեղ մենք բոլորս համոզվեցինք եւ Հայաստանում եւ Սփյուռքում, եթե պետությունը կեղծ է ու փուչ, սուտ նպատակներ է դնում, կարելի է շատ բաներ մեծ խոսալ, բայց արդյունքում մենք ունենում ենք ծանր իրավիճակ։ Դա այսինքն համայնքային առումով, կարծեք թե ստացվում է, բնականաբար Վաշինգտոնում շատ ավելի, այսպես ասենք, այն նրանց հետ է հանդիպումը, ովքեր որ որոշակի ազդեցություն ունեն որոշման կայացման վրա, այսպես ասած decision makers and decision shapers, այսինքն որոշում կայացնողներ եւ որոշման վրա ազդողներ։ Իսկ դրանք կարելի է բաժանել, այսպես ասած, մի քանի ոլորտի, դա Պարոն Պապյան, նրանք ընդհանուր առմամբ այսքանից հետո մեզ հետ դեռ ցանկություն ունեն շփվելու, այսինքն արդյոք մենք ընկալվում ենք որպես առանձին միավոր։ Ինձ հետ ցանկություն
հաջողություն ունեն, ես պիտի ասեմ, որ այդ մարդկանց հետ ում հետ ես հանդիպում եմ, կամ ին տարիների ընկերներն են, որոնց հետ շփումներ ունեցել եմ, սա հենց այնա, որ մենք հաճախ կոչում ենք ինստիտուցիոնալ հիշողություն, դա կա, չէ՞ որ եթե ես այդ մարդկանց հետ հանդիպել եմ, երբ որ իրենք երկրորդ քարտուղար էին, ես երկրորդ քարտուղար էի, դիվանագիտական աստիճանի մասին է խոսքը, 10-15 տարի առաջ տարբեր երկրներում ենք հաճախ շփվել, պարտադիր չանպայման, ասենք լինի Հայաստան կամ Միացյալ Նահանգներ, եւ հիմա տարիներ հետո իրանք պարզապես չեն կարող մերժել եւ հանդիպում են։ Հիմա դիվանագետներ կան, որոնք Հայաստանում են աշխատել, այսօր չեն զբաղվում այդ հարցով, բայց բնականա պիտի շփումները շարունակեն։ Նրանցից շատ-շատերը այսօր շատ ազդեցիկ դիրքերի են հասել, շատերը մտել են ավելի շատ, այսպես think tank-ների ոլորտ։ Ես այստեղ ուզում եմ հիշեցնել այդ հետազոտական կենտրոնները, think tank-ները, դա Ամերիկայում լրիվ այլ բնույթի ու կարգավիճակի են։ Պիտի նայենք, որ նախկին դեսպանները այստեղ շատ տարածված ընդունված է, եթե Հայաստանում ես այն քչերից եմ, որ դուրս գալով քաղաքականությունից չեմ հեռացել, շարունակել եմ այդ think tank-ի գործունեությունը ինքս ստեղծել, եւ մեկ-երկուսը եւս կան, ես միայնակ չեմ, բայց ասենք մի ձեռքի մատերի վրա կարելի է հաշվել, որ մեր նախկին դեսպաններից որոնք են ակտիվ, այստեղ շատ տարածված է, որ իրենք դուրս են գալիս ուղակի, ասենք ծառայությունից, մտնում են նման ոլորտ, իրենց փորձն են փոխանցում եւ հաճախ հետո վերադառնում են նաեւ։ Իսկն մենք տեսանք, օրինակ նույն, այսինքն արտաքին հետախուզության նորանշանակ ղեկավարը, ասենք think tank-ի ղեկավար էր աշխատում, էլի վերադարձավ։ Ես հանդիպել եմ մարդկանց, հիմա այս անունները չեմ տա, որոնք տարբեր եւ կարեւոր երկրներում դեսպաններ են եղել։ Խոսքը այն մասին չէ, որ Ջոն Էվանսի, որի նկարը մենք դրեցինք, նա մենք շատ մոտ, ասենք, ընկերական հարաբերություններ, խոսքը այլոց մասին է, որոնք այդքան էլ շահագրգռված չեն Երևանում, որովհետեւ իրենք, այսպես ասած, պիտի նաեւ հիմնավորեն իրենց ղեկավարության համար, որ այսինքն ինչ գործ ունեն, այսպես ասած, Հայաստանի հարցերով, որտեղ իրանց ոլորտներն ուրիշ է։ Բայց կարճ ասած, ես այստեղ 2 օր եմ, 2 օրվա ընթացքում ներառել փաստորեն 3 շաբաթ է եղել աշխատանքային օր, բայց էլի մենք հանդիպումներ ունեցանք, մարդիկ գիտեք ընթառաջեցին եկան, իսկ Միացյալ Նահանգներում դա քիչ հավանական տարբերակ է, էլի որ մարդ շաբաթ կիրակի օրով աշխատի եւ գա հանդիպման։ Այսօր կիրակի է եւս հեսա մի 2 ժամից շատ կարեւոր հանդիպում ունեմ, վերջը նաև օրվա վերջին համայնքային հանդիպում կունենա Վաշինգտոնում փոքր, դեռ համայնքը այստեղ փոքր է, դա Լոս Անջելես չի, որը այդպես անվերջ ինչ որ բան է, մի վայր է, որտեղ արդեն մարդիկ միավորվում են ոչ թե որպես ազգությամբ, այլ գիտեք արդեն ըստ ծագումնաբանության, ըստ որ երկրից են եկել եւ այլն եւ այլն։ Հա, բնականաբար էլի համայնքի հետ իմ բանը ուղերձը հիմնականն պիտի լինի, որ անկախ իրավիճակից մենք պիտի շարունակենք Հայաստանին օժանդակել, օրինակ մարդիկ կային, որոնք խորապես հիասթափված են եւ ճիշտ են, որ հիասթափված են իշխանությունից, անգամ հարցեր հնչեց, որ մենք հարց բարձրացնենք ներկա իշխանություններին, պատժամիջոցներին տակ դնելու եւ իշխանավորներին, որի ես կտրուկ դեմ խոսացի, ասելով նայեք, մենք Հայաստանում կարող ենք իրանց դեմ կտրուկ խոսալ, մենք Հայաստանում դնենք ինքներս ոնց ասած պատժամիջոցների տակ, բայց եկեք չխառնենք դրսի իշխանություններին, որովհետեւ լայն առումով այդ իշխանությունները եւ սովորական մարդիկ, ովքեր կողքից են նայելու, իրենք մանրամասները չեն հասկանալու, որ այդ պատժամիջոցը իշխանության դեմ է, որտեղ գիտեք, այստեղ հիասթափություն կա այս իշխանությունից, այնպիսի բաներ են խոսում, անձամբ Նիկոլ Փաշինյանի մասին, որ ապշում ես, ես շատ բացական արձագանքներ ունեցել եմ տարբեր իշխանավորների մասին, բայց այն ինչ որ վերաբերմունքը կա, եւ այդ հեքիաթները, այդ նիկոլականների, որ իբր թե ինքը ժողովրդավար է, այստեղ շատ լավ հասկանում են, այսինքն ձևակերպուն իր վերաբերյալ, որ մարդը հստակ չգիտի ինչ անում, հստակ չի կողնորոշվում քաղաքականության մեջ, բանի, ավտորիտարիան, այսինքն ոնց է կոչվում, բան, հակումները իր, այսպես բռնատիրական հակումների մասին, ի վերջո բան չեն, մարդիկ կուր չեն, չէ, այդ իրան թվում է ինքը հավաքում է ժողովրդին ճառեր ասում եւ այս փորձառու դիվանագետներն էլ այդ կուտու ուտում են, այդպես չի, աշխարհը լավ տեսնում է ինչ անում, կարճ ասած, միակ բանը որ առայժմ բան անում,
իշխան այստեղի sense ասենք էլի ակտիվ գործողությունների չեն անցնում, խնդիրն է նա, որ դեռևս երրորդ ուժը, որոնք իսկապես կա եւ տեսնում են, որոնց մաս են կազմում մեկ, բավարար դեռ ուժ չի հավաքել եւ իրանք չեն ուզում, այսպես ասած, պրոռուսական մի թևը փոխարինել մեկ այլ նախկին պրոռուսականներով։ Երբ որ օրինակ ես ուղիղ հարց տվեց ինչ տարբերություն նախկինների եւ ներկաների միջեւ, ասացին ներկաները խոսում են կոռուպցիայի դեմ պայքարի մասին, բայց էլի ոչինչ չեն անում, իսկ նախկինները չէին էլ խոսում, չէին անում, դա տարբերությունը, խոսալու մակարդակի տարբերությունն է։ Իրենք հասկանում են այդ ամբողջը։ Պարոն Պապյան, այդ ամերիկացի էլիտա չասեմ, հա, opinion maker-ները ում հետ որ դուք հանդիպում եք։ Ես հիշում եմ, որ առաջին պատերազմից հետո ողջ աշխարհի համար, խոսքը ցիվիլ պետությունների համար է, հստակ էր, թե տենց անգլերեն էլի տերմին կա, ներողություն եմ խնդրում, who is bad guy, այսինքն հստակ պարզ էր, թե ով էր վատ տղան այս պատմության մեջ։ Խոսքը առաջի պատերազմի մասին է։ Այսինքն կարծես թե հայկական կազմակերպությունները, չգիտեմ, միջազգային մեդիաների միջոցով, դիվանագիտական խողովակներով աշխարհին ցույց էին տվել, որ մենք ճիշտ ենք ու մեր պայքարն արդար է։ Ինչ պատկեր է այս պատերազմից հետո։ Գիտեք, այստեղ ավելի այսպես ֆունդամենտալ հարցերի կարիք կա, ես երեք մի շատ կարևոր անձի հետ էի մոտ 2 ժամ նստել խոսել ենք, ասենք մարդ, որը դեսպանի աստիճանն է, այսպես ասենք, հա, գիտեք, խնդիրը նա, որ էլի մենք գալիս ենք այն արմատական հարցերի, որտեղ խոսակցության ժամանակ, ասենք, խոսքը գնում էր Հայաստանի աջակցության եւ Հայաստանի պաշտպանության մասին, եթե կուզեք, գիտեք, մենք ազգային ժողովրդավարական բևեռով նաեւ հռչակել ենք Միացյալ Նահանգների հետ դաշնակցային հարաբերություններ հաստատելու հետ ՆԱՏՕ-ի ոչ անդամ եւ ուզում եմ ցույցնել ոչ անդամ այդ կարգավիճակ ստանալու եւ այլն եւ այստեղ հարցենք առաջ գալիս, այսինքն որ դուք ասում եք Հայաստանի պաշտպանություն ինչը նկատի ունեք, որ Հայաստանը, այսինքն էլի մենք գալիս ենք այդ սահմանների հարցը, այսինքն որն եք դուք ակնկալում, որ մենք ձեզ աջակցենք վարչական սահմանների մասին, դες բնականաբար իսկույն գնացի Ուդրո Վիլսոն, քարտեզներ, ելույթներ եւ այլն, որոնք այսինքն այս շատ արմատական հարցեր կա, որ մեր իշխանությունը չի հստակեցրել կամ այստեղ է հարցը, ասում եմ, մոտավորապես եթե շատ դիվանագիտական բոլոր ձևակերպումները վերացնենք, կամ դուք պետք է հստակ ասեք, որ դուք ճանաչում եք վարչական ՍՍՄ սահմանները որպես Հայաստանի Հանրապետության սահմաններ, կամ պիտի ասեք, որ դուք իրավահաջորդ եք առաջին հանրապետության եւ առաջին հանրապետության սահմաններն են ձեր սահմանները, որ մենք ըստ դրա կողմնորոշվենք ինչ ենք անում։ Այսինքն, եթե այդ հակառակ պարագային շատ անորոշ է, այսինքն, ասում եմ, դուք խոսում եք Հայաստանի պաշտպանության մասին, չեք հստակեցնում ինչ բան է այդ Հայաստանը։ Մյուսը իհարկե այստեղ խնդիրն է նա, որ հիասթափությունը շատ ավելի վատ է, քան նախկին, այսինքն վերաբերմունքը։ Իրենք որևէ ակնկալիք, ինչպես մենք բոլորս, Սերժ Սարգսյանից ու Քոչարյանից չեն ունեցել։ Այն ժամանակ մենք ցեսանից ստաբիլություն, կայունություն է ինչպես պետք։ Հայաստանը կայուն լինի, այսպես լավ է, մենք էլ կողքից կօգնենք եւ այլն։ Բայց քանի որ ասում եմ դուք հելակ փողոց եւ խոսում եք ժողովրդավարությունից, կոռուպցիայի դեմ պայքարից եւ այլն, մեր ակնկալիքները ցեզանից փոխվեցին։ Հիշեցրեցին Բոլտոնի այցը, մարդիկ ասեցին մենք եկանք ցեզ առաջարկ արեցինք, այդ դուք մերժեցիք, ասում են։ Ինչ եք մեր վրա այսօր մունատկալի ասում եք ինչի չեք օգնում։ Մենք եկանք ցեզ ասում ենք օգնենք, դուք ասեցիք չէ, եւ տարբեր այլ ծրագրերի մասին։ Այդ ամբողջը կա, այդ խոսակցությունները լինելու է, բայց կարևորը ինչն է, պիտի ասեմ, առաջինը, որ այդ հանդիպումները տեղի են ունենում, ասենք խոսքը ես հիմա բացի համայնքայինից նկատի ունեմ գործադիրը, պետքարտուղարության նախկին եւ ներկա աշխատակիցներ, առանց անուններ տալու, իսկ այդ նախկին ասածները էլի մարդիկ են, որոնք շարունակում են մնալ այդ ոլորտում եւ ազդեցություն են, իրենց ամեն մեկի, ասենք, գրած մի հատ հոդվածը New York Times-ում եւ այլուր շատ կարեւոր է։ Հետո, այսպես ասենք, օրինակ առաջիկայում ապրիլի 6-ին նախատեսվում է մի լուրջ քննարկում, մի շատ լուրջ քննարկություն, որտեղ պիտի երկու ճյուղի ներկայացուցիչները բանավիճեն, դա Ռուսաստանի հանդեպ Միացյալ Նահանգների քաղաքականության հարցը պիտի քննարկվի, ինչ պիտի լինի, որտեղ մի ճյուղը ասում է, որ
Պիտի Ռուսաստանում վերջնականապես խեղճացնենք, որտեղ Ռուսաստան ապերախտ երկիր է, ինչ անում ես ինքը, հենց ոտի ես կանգնացնում, քո դեմ է դուրս գալիս եւ օրինակներ են նշում, մշտապես դա եղել է 1800-ական 90-ականներին, դա եղել է 1918-23-ին, դա եղել է երկրորդ համաշխարհայինին, դա եղել է 90-ականների սկզբին, ասում հենց վատ են լինում, խեղճանում են, հենց օգնում ենք, ոտի են կանգնում, մեր դեմ են հելնում եւ հիմա այս ամբողջ պատահական չէր Բայդենի ձևակերպումը անվանումը killer, այսինքն մարդասպան Պուտինին, որը անգամ իրենք են, ամերիկացիք իրենք են ապշած, այսինքն նախկին դիվանագետներ եւ այլն, բնական է, ասում են նման ձևակերպում, դա այդ նշանակում է, որ արդեն ադմինիստրացիան շատ սուր անկալում էս ամբողջը, ասածս որն է, որ այսինքն նման քննարկումներ եւ մենք ահագին այսպես բան տվեցինք, միտք տվեցինք մտածելու համար, այն ասում են ինֆորմացիա к размышлению, այն Շտիրլիցի բանով, ձևակերպումով, որ մարդիկ սկսեն մտածել այդ ուղղությամբ, որտեվ տեսեք, պիտի մի բան լավ հասկանալ, որ Հայաստանի նկատմամբ քաղաքականությունը բոլոր երկրների ըստ էության դա ուղղակի քաղաքականություն չի, դա ածանցյալ քաղաքականություն է։ Այսինքն ինչ վերաբերմունք ունի Ռուսաստանը օրինակ Թուրքիայի նկատմամբ, դրանից էլ ածանցվում է Հայաստանի նկատմամբ քաղաքականությունը։ Թշնամի է Թուրքիայի, ուրեմն Ռուսաստանը մեր այդ բարեկամ է, բարեկամա Թուրքիայի, ուրեմն ասենք Ռուսաստանը որ բարեկամանում է Թուրքիայի, ուրեմն մեր հետ թշնամի է։ Նույնն էլ ասենք Միացյալ Նահանգներն, իրանք ուղղակի միայն Հայաստանի նկատմամբ այսպես ինքնաբավ չի է դիրքորոշումը։ Դա պայմանավորված է նույն Ռուսաստանի հետ ինչ հարաբերություններն են, Թուրքիայի հետ ինչ հարաբերություններ, Իրանի հետ առնվազն այդ երեք գործոնները կա։ Իհարկե առաջնայինը ռուսական գործոնն է, միշտ է դա քննարկվում։ Երկրորդը Թուրքիան է եւ երրորդը Իրան։ Թուրքիայի պարագային, ինչպես Ռուսաստանի պարագային, այցե միանշանակ կարծիք չկա։ Այսինքն դեռևս ճիշտ ավելի շատ հակված են երկուսի դեմ էլ այսպես պատժամիջոցների բան։ Նու Ռուսաստանի նկատմամբ այսպես ավելի շատ է դեմը, ասենք ասենք, ճիշտ է կան ովքեր որ հələ հույս ունեն, բայց դեմն ավելի շատ է։ Թուրքիայի պարագային մի փոքր ավելի քիչ է, որտեղ ամեն դեպքում Թուրքիան քննարկում ձևականորեն մնալ դաշնակից եւ այլն, բայց իրենք հասկանում են, որ Թուրքիայի իսլամացումը եւ Թուրքիայի արևմուտքի դեմ կանգնելը բավականին վտանգավոր է։ Մասնավորապես ես շեշտեցի եւ իրենք էլ ընդունեցին եւ մի երկու տեղ եմ շեշտել, որ նայեք, այն ինչ որ արեց Թուրքիան այս պատերազմի ժամանակ, ասենք վարսկաններ բերեց, իսկ դա իրանք ընդունում են, դա որպես փաստ, ասենք որովհետեւ մեկը չի վիճարկում, վարսկանների ներգրավում, ասեց, եթե Իրանը աներ, դուք Իրանին արդեն ճղել էիք մեջտեղից։ Իսկ Թուրքիային ասի կուլ տվեցիք այդ բերելը եւ այլն, իրենք համաձայնեցին, ասեցին, նայեք, Թուրքիան տարիներ, տասնամյակներ հետևողական աշխատանք է տարել։ Ադրբեջանը եւս, Ադրբեջանը նախկին Ադրբեջանը չի, 90-ականների սկզբի խեղճ ու կրակ Ադրբեջանը չի, երբ որ մենք Սփյուռք ունենք, իրենք բան չունեն։ Իրենք այստեղ շատ ավելի ուժեղ լոբիստներ այսօր ունեն, քան մենք, փողի շնորհիվ իհարկե, վարձել են եւ բան, իսկ մենք հակառակը, մենք հետընթաց ենք ունեցել, որտեղ նորից եմ կրկնում, այդ որոշակի անորոշությունը, հիասթափությունը կա։ Այդ պատճառով էլ հիմա վերադառնանք ուն հարցին, միանշանակ չի եղել վերաբերմունքը պատերազմի ժամանակ։ Իրենք շատ վարպետորեն նախապես պատրաստված, այսինքն իրենք ոչ միայն ասենք բայրակտարներով էին պատրաստել, իրենք նաև ինֆորմացիոն դաշտի բայրակտարներ էստեղ ունեին նախապես մշակած, որոնք միանգամից ինֆորմացիոն դաշտ այդ ամբողջը նետվել։ Եվ այստեղ ամենակարևոր հանգամանքը կա, որ մենք այն ինչի մասին ես տարիներ շարունակ էի ասում, որ պետք է խոսել եւ ապացուցել, որ գոնե դե յուրե Արցախ-Հայաստանի Հանրապետության տարածքը ազգերի լիգայի որոշում եւ այլն, որտեւ եթե խնդիրը ներկայացվում է որպես ինքնորոշման խնդիր, այսինքն Ադրբեջանի տարածք եւ հայերը պիտի իրենց ճակատագիրը որոշեն, այդ դեպքում դա Ադրբեջանի տարածք է, բնականաբար Ադրբեջանը հանդես է գալիս օկուպանտի դեմ եւ դեօկուպացիայի ծրագրով։ Այս ամբողջը սրանք մենք ֆունդամենտալ սխալներ ենք արել ժամանակի, շարունակում ենք այսօր անել եւ բայց այսպես է։ Այստեղ մի հարց էլ կա, իրավաբանական մասը մի կողմ դրած, հա, մենք պնդում ենք, հայկական կողմը, մենք պնդում ենք, որ տեղի են ունեցել ռազմական հանցագործություններ եւ տարեցների նկատմամբ եւ օգտագործվել են արգելված զինատեսակներ։ Արդյոք այդ գաղափարը մենք կարողացել ենք հասցնել Միացյալ Նահանգներում։ Հետ ես շփվում եմ, այդ նման հարցերով չեն զբաղվում։
Սրանք մարդիկ պրակտիկ դիվանագետներ են, իրենց համար էս, իրանք մարդու իրավունքների խախտում եւ այլն, բայց իրանք աշխարհաքաղաքականություն, գեոպոլիտիկ հարցեր, չգիտեմ, ռազմական հարցեր, նման բաներ են։ Այսինքն մարդու իրավունքներով ես վստահ եմ, այստեղ որոշ կազմակերպություններ իհարկե դրանով կսպառեն, բայց եկեք նայենք, որ իրական քաղաքականության մեջ, ինչի մասին մենք խոսում ենք, այսինքն դու ում դաշնակիցն ես, ում դաշնակիցը չես, այդ նման հարցերը կարող են, ինչ ասեմ, ազդեցություն իհարկե ունենան եւ ունեն, բայց իրանք առաջնային չեն։ Այսինքն դա որոշակի այլ ոլորտի հարց է։ Այո, հանցագործություններ եղել են, ասում են թող պատժվեն, ապացուցեք դատարանով որ եղել է, գնացեք թող պատժվեն, բայց այդտեղից չի նշանակում, որ իրենք օրինակ պատրաստ են այլ քայլերի, բայց ես այստեղ ինչն եմ շեշտում, որը շատ կարևոր է եւ շարունակեմ շեշտել։ Ես ասացի, տեսեք, ցեղասպանության ճանաչման հարցը շատ կարևոր է, իհարկե, բայց ցեղասպանության կանխարգելման հարցն է շատ ավելի կարևոր այսօր։ Մենք այսօր կանգնած ենք հերթական ցեղասպանության առաջ, որտեղ եթե հանկարծ այն մտահոգությունները, որ մենք ունենք, որ այսինքն ռուս-թուրքական համաձայնությունը բերվի նրան, որ հերթական անգամ ռուսների հետ համաձայնեցված կամ ռուսների անտարբերության պատճառ հազար պատճառ կարող լինի, պատրվակ գտնեն ռուսները եւ մի պահ մենք հայտնվենք քաղաքական եւ պաշտպանական վակուումի մեջ, ինչպես եղավ Արցախի հարցում։ Մենք կարողանանք հսկայական մարդկային կորուստներ ունենալ։ Իհարկե, ասելով ցեղասպանություն ես չեմ այսօր համարում, որ բոլորիս կդնեն կկոտորեն, բայց այդ բախումը կարող բերի մարդկային հսկայական կորուստների մենք 5000 եւ ավել արդեն զոհ տվել ենք, հաջորդ ասենք, եթե պատերազմ լինի, կարող է այդքան եւ ավելի տան։ Ես առանձին իհարկե շեշտեցի նաեւ Սյունիքի հարցը, շեշտեցի Ալիևի հայտարարությունների հարցը, հատկապես ընդգծեցի նաեւ Էրդողանի շքերթի ժամանակ են հայտնի, որ Էնվեր Փաշայի ոգին է թևածում այս շքերթի վրա, այդ բաների վրա եւ մարդիկ բնականաբար հասկանում են, շատերը տեղյակ են, իհարկե նրանք ովքեր որ տարածաշրջանով են զբաղվում, տեղյակ են այդ մանրամասներին, բայց տեսեք, այստեղ ամենակարևոր հանգամանքներից մեկը հետեւյալն է, որ ինձ մշտապես ասում են, բա ուրա ձեր պետությունը, ինչի այսինքն ինքը հանդես չի գալիս առաջարկներով, նոր բաներով, գիտեք, այստեղ էսպես է ընդունված է, իրենք ասում են, շատ լավ է այս ամբողջը, բայց դա պետությունը պետք է հանդես գա որոշակի նախաձեռնության, ինքը պետք է ասի, որ եթե ինքը չի ասում, որ ինքը անվտանգության խնդիրներ ունի, մեզանից ինչ է կապնկալում, մենք ինչ է, եւ պետք է բան անել, որ այսպես է, նորից եմ կրկնում, հսկայական ադրբեջանա-թուրքական լոբի կա մեր դեմ աշխատող, իսկ հայկական լոբին իհարկե էլի գործ անում, բայց կենտրոնացած է հիմնականում այս ցեղասպանության հարցի ճանաչման վրա, հուսանք, որ Բայդենը վերջապես այդ բառը կարտասանի եւ կարծեք թե մեր այդ ռեսուրսները կազատվեն ավելի այսպես ասած ճանաչումից դեպի պահանջատիրություն գնալ, իսկ պահանջատիրության կարևորը նա է, որ արդեն այդտեղ անվտանգության հարց է։ Ես միշտ այդ ասում, որ ասում են դե հողերը չենք կարող այդ բերել, ասում են լսեք, հողերը չենք կարող այդ բերել, բայց գոհ այդ հողերը կարանք չի ապառազմականացնել։ Կարանք էդի դնենք միջազգային դիտորդական առաքելություններ դնենք եւ այլն, եթե դա դե յուրե Հայաստան, իսկ այսօր օրինակ համար Վիլսոնյան Հայաստանը հարցակողական 5 տեսակ զենքերից մաքրելը, այսինքն Փարիզի ավանդական զինատեսակների ազատել այդ, գիտեք 90 թվականի պայմանագիր կա, նշանակում է Թուրքիան ի վիճակի չի լինի ոչ աջակցելու, ոչ էլ հարձակվելու Հայաստանի վրա։ Այսօր շատ կարևոր հարցեր են անվտանգության արդեն սրանք են, թե չէ մարդիկ իրանց նեղմիտ կարծում են, որ խոսալով պահանջատիրության մասին, ասում են, այդ հողերը բերենք ինչ անենք։ Հասկանում եք, ցավը գիտեք ինչ է։ Այսօր քաղաքականությամբ սկսել է զբաղվել ամեն ոք եւ գիտի որևէ բան, թե չգիտի։ Եվ ասենք, այդ մարդիկ իրանք չեն գնա օրինակի համար ինչ ասեմ, ատամ սարքեն, որովհետեւ չգիտեն, չեն սովորել։ Իրանք չեն գնա ճաշ չեն եփի, որովհետեւ չգիտեն։ Բայց քաղաքականության մեջ մտել են ու դատողություններ են անում եւ փչացնում են այս ամբողջ, այսինքն գործը եւ նրանք ովքեր որ մանրակրկիտ հետևում են այս ամբողջ գործընթացին ամեն մի հատկապես պետական պաշտոնյայի падգամավորի արտահայտություն, իսկ մենք տեսել ենք մեր падգամավորները ինչ ճակերտավոր հանճարեղ մտքեր են երբեմն ասում, խորապես խոցելի է դարձնում մեր դիրքերը
Պարոն Պապյան, մեր ժամանակը ավարտին է մոտենում, ես կուզեի հասկանալ, մենք հաջորդ հաղորդումը նույնպես հեռավար կգրենք, թե արդեն Երևանում կլինեք, ոնց եք պլանավորել։ Ես ամսվա վերջին կգամ, եթե որևէ ինչ-որ շատ շտապ հանդիպումներ չլինեն, որ մնա, որտեղ ես հիմա ըստ էության ավելի հաճախ պիտի այս կողմերը այցելեմ, որտեղ մենք ունենք պայմանավորվածություններ արդեն սենատի եւ կոնգրեսի, այսինքն մակարդակով, բայց ոչ բոլորը հնարավոր է հասցնել իրականացնել, որտեղ գիտեք, այս հիվանդությունը, այս COVID-19-ը ահա որ խփում է այս ան, ինչպես մենք ենք հեռավար, պատկերացրեք, ես գնացի ասել եմ Կալիֆոռնիա, մարդկանց հետ ստիպված եմ եղել շատերի հետ հեռահար խոսակցություն վարել, որտեղ մարդն ասում է, գիտեք, ես մի տարի տնից դուրս չեմ եկել, եւ սրտի վիրահատություն եմ տարել, ռիսկ չեմ անում, կամ հարգելով ձեզ հանդերձ, բայց չեմ գալի հանդիպման, որովհետեւ բժիշկը ասել է կվարակվես, կմահանաս, իսկ այստեղ տպավորություններն է, ես չգիտեմ, որ ոնց որ թե ավելի շատ կա, մարդիկ գոնե ավելի զգուշավոր են, հիմա նույն ձևի ինձ են խնդիր դնում, ասում են բա դու ոնց վեր կացար եկար այսքան ճամփեքով ռիսկի ես դիվում արդեն տարիքը տենչի քաշը տենչի ասում են բա ինչ անենք այդ սահմանի վրա ջահելներ իրանց կյանքը վանի տակ են դնում վտանգի տակ են դնում մենք էլ էս էլ չանենք հիմա մեր կարեցածը էս ենք անում պիտի այդ ամբողջը փորձենք այնպես որ մի շաբաթ հետո դեռևս ես կարծեք թե այո կլինեմ այս կողմերը բայց որ գամ անպայմանորեն մենք առանցին 1-2 հաղորդում կտեսագրենք այն ինչ որ հնարավոր է պատմել ես կպատմեմ որտեվ ասեմ ձեզ հանդիպումների մի զգալի մասը հենց իրենց խնդրանքով չեմ ասում ինչ որ գաղտնի ինչ որ լրտեսական հանդիպումներ են չէ բայց դե մարդիկ չեն ուզում հաճախ որտեվ իրենք նաև դրանից հետո ենթարկվում են ադրբեջանա-թուրքական լոբիի հարձակումների Եվ նա մեզ էլ պետք չի վերջո մենք այստեղ PR չենք անում էլի որ ասենք սրա հետ հանդիպեցինք նրա հետ հանդիպեցինք բան մեր խնդիրն է մեր անհանգստությունն ու նպատակները փոխանցել առաջինը դա է ասել որ Հայաստանում միայն նախկիններն ու ներկաները չեն Հայաստանում կան նաև այլ մարդիկ եւ շեշտել որ դրանց թվում նաև պրո-արևմտյան ուժեր կան որոնք լինելով խորքի մեջ պրո-հայկական ուղղակի լուծումները տեսնում են ասենք արևմուտքի հետ այդ մասնավորապես Միացյալ Նահանգների հետ այդ ամբողջ տեսնենք նաև պիտի ասեմ որ այստեղ բավականին այսպես ասենք դրական հատկապես վերաբերմունք կա սենատում այդ սենատորների որը որտեղ մերոնք երկար աշխատել են իմ խնդիրը էս փուլում ավելի շատ State Department-ի հետ, այսինքն արտգործնախարարության հետ, որտեղ միշտ ավելի կոշտը եւ ավելի չասեմ հակահայկական, բայց մեր շահերը հաշվի չառնողները նրանք են, որտեղ գործադիրը շատ ավելի պրագմատիկ կառույց է։ Ինքը կախում չունի բանից, ընտրողներից, իսկ սենատորներն ու կոնգրեսականները ընտրողներից կախում ունեն, մեր լծակներն ավելի շատ է։ Իսկ գործադրին դու պիտի ապացուցես, որ Հայաստանի գոյությունը, Հայաստանի անկախ գոյությունը, Հայաստանի հզորացված եւ մեծացված գոյությունը իրեն շահերին նցա եւ պիտի կարողանաս հիմնավորես, որը միշտ չի հեշտ, որովհետեւ էլի կրկնում ի վերջո մենք sense մասնավոր կարգավիճակով ինչ որ հարցեր ենք ասում խոսում, որ իր ազդեցություն ունի, բայց իրենց շատ կարեւոր է պետությունը ինչ դիրքորոշում ունի, որտեղ եթե պետությունը այսպես է հարցածում, եթե պետությունը տեսնում է իր խնդիրների լուծումը Ռուսաստանի հետ կամ ավելի շատ Ռուսաստանի տակ, դու ասում ես Ռուսաստանն էլ լուծի, այսինքն այդ դեպքում մենք ինչ գործ ունենք այդտեղ, ձեր ընտրության հարցն է, այսքանը։ Պարոն Պապյան, մենք ձեզ հաջողություն ենք մաղթում ձեր գործուղման շարունակությունը, որ մաքսիմալ փոխշահավետ լինի։ Մեր ժամանակը ավարտին մոտեցավ, սիրելի ռադիո լսողներ, մենք կփորձենք հաջորդ շաբաթ եւս մեկ անգամ էլ հեռակապի միջոցով պարոն Պապյանի հետ զրուցել եւ դրանից հետո արդեն կհանդիպենք տաղավարում։ Այսօր այսքանը, կհանդիպենք։